կաթողիկոսի, ոնց է վարչապետը կաթողիկոսին այդ հանձնախումբը ինչ է անել։ Այդ հանձնախումբը ինքը ասում հանդես կա հայտարարություններով կմշակի Ովքեր 18 թվականի նմանատիպ ծրագիրը 18-19 թվականի տապալի Ես առաջարկում եմ, այսպես այն, ես կսկսեմ հիմա այսքան պատասխանեցի ձեր հարցերին, հենց որ ասեք ինձ ովքեր են ֆինանսավորում ձեր լրատվամիջոցները, նորից կսկսեմ ձեզ օրինակ տեսեք, չեմ ասի, դա որտեղ գիտեմ ով է ֆինանսավորում։ Ազատության Այո, բաց է։ Հա, դրամաշտորներով է հիմնականում, բաց հասարակությունների հիմնադրամից Իմ ասած բաց հասարակությունների հիմնադրամը ուրիշ բան է։ Հա, ֆինանսավորման թեման բացվել։ Կառավարությունը ֆինանսավորում է, կրթվել է նորաձև է շարժումը, բայց ասում է, որ պետական գաղտնիք է վարչապետի աշխատակազմը, չեմ ասի հարկատու, որ ասում են քո գրպանից պետք բյուջե դնելը քո մյուս գրպանն է, հիմա այդ մարդու գրպանից փող են ծախսել եւ չեն ասում ինչ կան են ծախսել, սա ձեզ համար մտահոգիչ է թե ոչ։ Քանի որ մանրամասներին ձեր բարձրացած թեմայի տեղյակ չեն, կարող եք այսպես անել, կամ դուք կառավարության ներկայացուցիչին հարց տալ, կամ ես հաջորդ վերջնական ընթացքում արդեն մանրամասների տեղյակ ունեմ։ Հարությունը այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության վարչապետը գրառումը կատարել է մինչ օրս հետաքրքիր ով է ով է քերին, ով է քերին։ Բայց տեսնում եք, ախր հանրությունը չի հետաքրքրվում։ Չէ, դա մեզ էլ է հետաքրքրում, որտեղ հանցը տեսեք, որտեղ երկրորդ ազանը քերին, քերուտինը։ Կամ ով է մանկապիղծը, ամենակարևորը, ով է մանկապիղծը, որտեղ դա հանցագործության մասին հաղորդում է։ Օրինակ Ես կարծում եմ, որ հանրությանը պետք է հետաքրքրի կամ նույնիսկ հետաքրքրում է ոչ թե ով է այս մեկը, կրկնում եմ քերակինը կամ մյուսը, որովհետեւ մեղք չունեն հանգիստ թողեք այդ մարդը։ Հանրությանը հետաքրքրում է հետեւյալ հարցը։ Այս մարդիկ, որ ասում են, ես սրբազան եմ, որ ասում են Աստված պահապան, որին պետք է ասել Աստված օգնական։ Իրենց ուխտը պահել են թե չէ։ Բայց կոնկրետ անուն ասեք, ոչ թե ընդհանուր։ Իդեպ մի բան էլ ասեմ ձեզ էլի, քանի որ էլի կրկին անաչառ լրատվամիջոցներ, բաց եւ թափանցիկ, անի դեպքում դեռ կպարզեն թափանցիկ, թե չէ, բայց այդ հնարավորությունը տրված է պարզելու։ Խնդրում եմ հարցնել այն բոլոր եկեղեցականներին, որոնք ասում են ընդդիմադիր եկեղեցականներ, որոնք ասում են կառավարությունը կամ իշխանությունը սահմանադրական կարգն է ուզում տապալել կամ քաղաքական գործիչներ, հարցրեք։ Երբ որ Միքայել arczepiskopos Աջապահյանը հրապարակավ ասում է, որ ինքը պատերազմի ժամանակ Ռոբերտ Քոչարյանին ասել է. «Պարոն Քոչարյան, մի երկու հատ դու քեզ հավատարիմ գեներալ չունես հիմա ռազմական հեղաշրջում անել»։ Հետո էլ ասում է, ես հիմա էլ եմ կարծում, որ ռազմական հեղաշրջում է պետք անել։ Հարցրեք, արդյոք սա նշանակում է, որ հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան եկեղեցականը սահմանադրական կարգի տապալման հրապարակային կոչ է արել, բացի դրանից, եթե պատասխանը հնչի դե որ դա իր անձնական կարծիքն է, խնդրում եմ էլի եկեղեցական ղեկավարությանը հարցնել։ Մի վարքյան, դուք ձեր ֆինանսավորման աղբյուրները կասեք։ Դա բան եմ ասում մի անգամ։ Հարցրեք, արդյոք եթե իրենք ասեն իր անձնական կարծիքն է, ինչու չեն դատապարտում այդ անձնական կարծիքը, որտեղ ես տեսել եմ բազմաթիվ դեպքեր, երբ որ օրինակ հայ առաքելական եկեղեցու այլ arczepiskoposներ կարծիք են հայտնել, վերջերս կարծեմ Վազգեն Սրբազանն էր ինչ որ բաներ ասել, հայտարարություն արեցին հայ առաքելական եկեղեցու անունից, ասեցին մենք չենք կիսում իր արտահայտած կարծիքը։ Հիմա ես կարող եմ եզրակացնել, որ Գերագույն հոգևոր խորհուրդը որ չի արել հայտարարություն ու չի ասել, որ մենք չենք կիսում Միքայել Աջապահյանի, Միքայել arczepiskopos երաշնորհ Տեր Աջապահյանի հայտարարությունը առ այն, որ Հայաստանի պետք է ռազմական հեղաշրջում։ Խնդրում եմ տվեք այդ հարցը ու հաջորդ անգամ նորից կխոսենք։